ՀԱՊԿ-ի եւ Եվրասիզի ակադեմիայի շենքին, որը պետք է վաղը բացվի Վլադիմիր Պուտինի այցի օրը հենց։ Մենք ակցիա արեցինք եւ ՀԱՊԿ եւ Եվրասիական ակադեմիա գրառման կողքը փակցրեցինք մի պաստառ՝ «Ազատ անկախ Հայաստան» եւ Պուտին Պուտինով կամ Արմենիա պաստառով, հա, գրառմամբ, որով մենք ցանկանում ենք ասել եւ նշել, որ Հայաստանի Հանրապետությունը պետք է լինի ազատ եւ անկախ, ինչպես նաեւ Պուտինը, քանի որ համարում ենք մեր հայ ժողովրդի միակ կարևոր թշնամիներից մեկը, պետք է Հայաստանում տեղ չունենան, նամանավանդ նման արարողակարգով ՀԱՊԿ-ի եւ Եվրասիական, չգիտեմ, ակադեմիա, դա աբսուրդ է։ ՀԱՊԿ-ը եւ ընդհանրապես Եվրազէսը Հայաստանը տանում են կործանման, ուստի մենք ազատ մտածող քաղաքացիներով, ովքեր որ նպատակ ունեն երկիրը տեսնել իսկական անկախ եւ ինքնիշխան, մեր ընդվզումը, մեր ըմբոստության ձայնը պետք է բարձրացնենք նման նախաձեռնության նկատմամբ։